Pane, pane Gavner, ai sainora, zoden astergets, piditsen zank ev urachelang, ai sorvan mech. Ai o shat shragal chunguzem haidner, ai tser polorem vor mamais hamar machtetik ir daretarchin, urachuchian ortnuchuner, yev inknal guze vor polorit shragal chun haidnem ai sor. Եվ երեք երբոր շատ սպաղ օր մունեցա հոս Պասադենայի մեջ եւ ընկերուիս մարալը որ բզդիգության միասին մեջ ենք իր ամուսինին հետ Վարդանին հետ եկան եւ երբոր միասին գխոսեինք այո շատ նյութեր խոսեցանք ինչեր որ գբադահի մեր երկրին մեջ եւ տարբեր լուրեր որ գուքան եւ գերթան եւ Արցախի վիճակը որ մեր բոլորի սիրտերը գոգջրե, բայց նույն ադեմ հիշեցինք որ երբ որ 3-4 տարեկան էինք եւ իրարու բարեկամ եղանք, քանի որ մեր ընտանիքները միասին եկեղեցին մեջն էին եւ երրորդ ընկերուհին մնալուն էին ունի Քաթրինը որ մեզ հետ չգրծավը լալ երեք Երեքս միասին, երբ որ մեր սիրտերը դերոճը դվին, եւ Բեյրութի մեջ, եւ այսօր դերը մեզ ամեն դեղ գործածե իր ցերկերու մեջ, զարմացանք, որ հեչ միտքերնես չեր անցներ, որ երբ որ բզդիգության մեր սիրտերը դերոճը դվին, դերը զարմանալի ծրագիրներ ունի մեզի համար, դերը այսօր թող քեզի հիշեցնե, երբ որ ցուն սիրտը դերոճը դվերես, երբ որ ցուն իրեն գբատկանիս, եւ գաղոցեմ, որ երբ որ Պետք չես տված, քո սիրտը դերոճը որ ինքը հոն իշխե եւ քո թակավորը թակավորած թակավորը քո թակավորը դա լայսոր այդ դերը քեզի այսօր օրդություններով պիտի լեցնե եւ ինք քո արչեվետ պիտի երթա եւ գսե որ այդ աստվածը քո խորթուպոր դեղերը պիտի շտկե Եսայա մարգարեն քրեց եւ քո արչեվետ քացողը գսե դերը նույնը ինք նույն դերն է Երբ որ ելից կգարթայի երեք քիշեր, քանի որ անչափ լուրերով, այո, շատ նեղված լուրեր գլսենք, մեյմը ճշմարտության լուրեր, մեյմը սուտ լուրեր, եւ բոլորը շատ դակնու վրա ալենով, քաթին օրեն աստծո խոսքը եւ սկսա գարթալ ելիցի մեջ, եւ մինչեւ 28-րդ գլուխը հասա, քանի որ դեսա որ աստված մանրամասն օրեն ցուցուց Մովսեսի, ինչեր պիտի շիներ Մովսես Փայց դերը ցուցուց իրեն, քանի որ ասավ որ երկինքի մեջ դեղը դերը ցուցուց իրեն, որ այսպես պիտի շինես Մովսես, ինչ որ քեզի ցուցուցի, եւ դերը երկինքի մեջ իր քահը, որ սրբոց սրբած դերը հոն գնստի իր քահին վրա այսօր, Մովսես փորձեց որ այո սրբարան մշինե, որ աստված քա եւ մարդոց հետ բնագի Այսօր այս նույն դերը, որ երկինքներում մեջ կփնագի, գուքա եւ մեր սիրտերում մեջ կփնագի այսօր, այդ նույն դերը ասավ իրեն 28-րդ գլուխի մեջ, Մովսես, մոդեցյուր ինձի քո եղբայրդ Ահարոնը եւ անոր որդիները, որ իսրայելի որդիներում մեջ են, ինձի քահանայություն պիտնեն, բայց աս քահանաներուն հակուսները ասավ, Tun ese polor imastun mit unetonerun yev zoronk vor imastutyan hokiyov pidi letsnem dere asavor yes ireng pidi letsnem ait kordzin hamar vor yes irents hamar badrasterem yev vor gartatsi esi der yes al guzem vor ku imastutyan hokit vor gletsnes mezi անկամ միևս դեր լեցնեմ եզի այսօր, քանի որ երբ որ գգարթանք Հիսուսի խոսքերը, այո, Հիսուսալ ասավ 16-րդ գլխում մեջ Հովաննուի, այս աշխարի մեջ նեղություններ պիտի քան, այո, ճշմարտությունը այսօրվա, այո, նեղություններ պիտի քան, բայց աշխարի հաղթեցի քաչասիրտ եղեք, 16-րդ գլուխ 30-րդ համարը, այս բաները ցեզի խոսեցա, Որբեսի ինձ մով խաղաղություն ունենակ, աշխարի մեջ նեղություն պիտի ունենակ, դերը ասավ մեզի, նեղություն պիտի ունենակ, բայց քաչասիրտ եղեք, ես աշխարի հաղթեցի։ Այսօր գուզես ճշմարտություն լսել, լուրմը լսել, որ ճշմարտություն է, այնալ, այո, ճշմարտություն է, որ աշխարի մեջ նեղություններ պիտի քան, Եվ բայց ճշմարտության մեծ ճշմարտությունը որ Հիսուս աշխարի
հաղթեց։ Մենք հաղթական ենք, երբ որ ունինք Հիսուսը մեր մեջ, հաղթական ենք, երբ որ ունինք մենք Սուրբ Հոգին, որ իր ճշմարտության հոգին է, որ Հիսուսը սա մի խորովի, այո, ես Աստուծո կով պիտի երթամ, իմ հորս կով, բայց հայրս պիտի գրգեցեզի Մխիթարիչը, որ ինքը ճշմարտության հոգին է, պիտի քա, եւ ինքը ձեզի հետ պիտի ելա, ձեր մեջ պիտի փնագի, այդ Սուրբ Հոգին, որ Աստված մեզի գուտա, մեր մեջ կփնագի, մեզ ճշմարտությունով գլեցնե, եւ իր խոսքը ճշմարտություն է, որ չի փոխվի, այսօր Հիսուս ասավ, ես աշխարհի հաղթեցի։ Ինչ վիճակներում մեջ որալնանք, գիտենք, որ դերը հաղթերը այս աշխարհի նեղություններուն վազենք իրեն եւ իր խաղաղությունը խնդրենք, որ ամեն վիճակներու մեջ մեր սիրտը լեցնե։ Դերո օրդնեցես այսօր։